Շարդան։ Գա։ Փաստորեն ավթանդիլի արած կատակի պատճառով ես անիմաստ տեղից ես գեր, հա։ Խա, պապայի սիրում է տենց անիմաստ կատակներ անել։ Հա, չէ ջան, պապայցդ հեռու չի։ Բայց ես կարծում եմ, որ այս ամենը կատակ չէր։ Ինչես դες նայում ինձ։ Անես ես նայում, ոնց որ մարդուդ քիթ մռոտին ես եմ խփել։ Հələ մի րոպե էլի տատ։ Մամ, իսկ դու ինչ նկատի ունեիր, որ ասում էիր, այս ամեն ինչը կարող է եւ կատակ չլինի։ Բալես ես այն նկատի ունեի, որ շատ հնարավոր է, որ քո տատիկը հասցրել զանգել զգուշացրել այդ ճպլին, որ մեր տանը ոստիկաններ են։ Դե դա էլ բնականաբար փախել է։ Այդ քո ֆանտազիայով դու պետք է առնվազն կամ գրող լինեիր կամ սցենարիստ։ Բայց հնարավոր տարբերակ ես ասում, զիջ ջան։ Ասկալաս ինձ համար այլևս գոյություն չունի։ Դու խելքներդ հացի հետ եք կերել, հա։ Ուրեմն ձեր կարծիքով ես պետք է ցածրանայի ու զանգեի այդ չաչալին, հա։ Զանգելա, հաստատ զանգելա։ Զանգել ասեցի, հիշեցի, բալե զանգի պապի հենց ասա որ պապան այսօր տուն չի գնալու, մնալու այստեղ։ Չէ, պետք չէ, ես մի քիչ դզվում կգնա։ Չհասկացա, լիպա դու այս վիճակով ոչ միտեղ չես գնա, մնում ես այստեղ։ Լավ։ Արդեն սանկում եմ։ Ալո։ Պապի։ Միլիոն ջան, արվի սիրտը նորից շայլու համար, պետք է անենց կրակունը պես, որ մատներն էլ հետ ուտի։ Wow, Big Mom, ոսպով ճաշ լսել էի, գարոխով ճաշ լսել էի, բայց մատներով ճաշ չեմ լսել, էդ նոր բան է, հա, ռեստորաններում չոք հանդիպել։ Դիշուր, էդ յանի որ համով այլնում, բա։ Դե տենց ասա, թե չէ կոդերով ես խոսում։ Big Mom-ուլս, կորոմ մի հոտ ուղիղ եթեր մտնեմ, են ընկերուհիներս էլ տեսնեն ոնց եմ ճաշ պատրաստում, նոխոնցից կծխկվեն։ Ուրեմն ես իմ կերակուրների պատրաստելու ձևը, գախնի եմ պահում, բայց ջհայնամ, մտի բալքի գլուխը թե մե բան մտնի։ Ուխ, օպրես կինքս։ Պրիվետիկի։ Ես Գլամուրաստանի թագուհի Միլիս հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ իմ ապագա ամուսնու համար համեղ կերակրատեսակ պատրաստում։ Big Mom-ում։ Ինչ է այս ճաշատեսակի անունը։ Ոզ բաշ։ Այ կնիկ, 10,000 մարդ է մեզ նայում էս պահին։ Էս ինչ ես խոսում եթերով։ Խոյտարակիղոնք։ Բաբամ խոփ անունը էտա, էլ ասում եմ։ Բաբամ ես զպրտիչը քցիա գոմենարի կոկասկան քան չեմ կատաղա։ Լավ, գալիս եմ հանգստանալ։ Ահա, նայի յորը շեմ տանում։ Անտարամ ջան, լիպայետը դեռ չի եկել։ Դեռ չէ, ասեց միչև ինչպես հարկն է Ռոզայի հետ չխոսի, չհամոզի չի գալու։ Մալադես, այդպես պետք է բնավորությունը ցույց տա։ Դե ես գնացի։ Շատ հետաքրքիր է։ Ուր ես գնում։ Լևի Անտարամ ջան։ Այսինքն, Շենքից դուրս եմ գալու, ձախով գնամ դեպի շտաբ։ դու ոչ մի շտաբ էլ չես գնալու։ Քեզ ինչ եղավ այքին։ Այդ շտաբը մտքիցդ հանի։ Պետքա գնանք Արբիենս տուն, որ կանխենք նրա հերթական հիմար որոշումը։ Անտարամ ջան, արի մենակ գնա Արբինից տուն։ Ես շտաբ գործեր ունեմ։ Իմ կուսակցության առաջին միտինգն է լինելու, պետք է պատրաստվեմ։ Քո միտինգը կսպասի։ Մի քիչ էլ աղբորս մասին մտածի։ Զեսվել եմ էլի, ամբողջ կյանքս օ այդ ապուշի խել չեմ սովորեցնելու։ Նա ապուշ չի, ուղղակի ված շրջապատ անգեր։ Ուզում ես, որ ես էլ այդ շրջապատի մեջ հայտնվեմ, հա, Անտարամ, այդպես չի։ Դե լավ, Գարսևան, դու երևի ուզում ես, որ քեզ ընտրողների ցուցակը շեշտակի պակասի, չէ։ Դե ուրեմն իմացի, մեր բարեկամությունից ոչ մեկը քեզ մի ձայն չի տա, այդ տենց։ Ձեր մարդասողի, դե արի սրանց հետ քաղաքականությամբ զբաղվի։
նայ Միլի ջան, սկզբից գետախնձորն ես գցում, որնև ուշա է թում, այսենց, հետո կարմիր բիբարն ու սև խառնում ես իրար, այսենց խառնում ես, ու գցում, ճաշակի վրա, ես ու Արմին կծու ենք սիրում, ես Ռեհանը վերջում ես գցում, որ դամվի, այսենց, Պարզա, անպայման կհիշեմ չեմ մոռանա։ աղա, հենց որ մատ եռած, նոր ես գցում, շատ չանես, մարդկա ալանի ես սիրում, դա, եթե ուզենա ավելացնի, կարա ավելացնի, հետո բա, Կարա լինի։ Բայց լավ էլ չաշ ստացվում, Big Mom։ մաբան, հուր պետք ա վաստացվեր, Դե դու չէիր ասում, որ անբարոյական ճաշ ենք սարքում։ Դրա համար եմ ասում։ դու էդ խելքով արբի սիրտը չես շայի, Օֆ, ճիշտ էին ասում, էլ են ամուսնացած բաժանված ընկերուներս։ Մենք ամուսնանալուց ինչ ենք խերվել Միլի ջան, որ դու ես ուզում ամուսնանաս։ աղջի հուր ես էդ քո խառում, սա հո սպաս չի, Big Mom, իմ տատուշը ասել է, որ մենակ դոլման չեն խառնում։ Նենց որ ես էլ ճաշեպել գիտեմ, մենակ դու չես։ Աբա մեզ տարիքիս ես ավելի շուտ կամուստանամ, քան թե դու արբի հետ կպսակես, Վաու, ուզում ես Big Mom։ Հələ մի հատ հենց հիմա անունը ասա գտնեմ Facebook-ում ու դրուժից տամ։ Ախեր, այ Անթարամ ջան, քո եղբայրը անուղելի է, ես այդքան ժամանակ ներվեր եմ քայքայել նրա համար, իսկ նա անցած ընտրություններին նույնիսկ ընտրած տեղամաս չեկավ, որ ինձ ձայն տար։ Թողելոք, Արբին Պարսկաստանի քաղաքացիա ոնց պետք է ընտրություններին մասնակցեր, հա? Մի բան ասելուց առաջ մի քիչ մտածի նոր ասա։ Եթե շատ ուզենար, կընտրեր, նույնիսկ մահացած քաղաքացիներն են ընտրության մասնակցում, ուր մնաց օտարերկրյա քաղաքացին չմասնակցի։ Գարսևան, այդ ընտրությունները մտքիցդ հանի ու մի քիչ էլ աղբորս մասին մտածի։ Անթարամ ջան, ես Արբիի մասին ավելի շատ եմ մտածում, քան թե իմ մասին։ Եվ ամենակարևորը գիտես ո՞րն է։ Որը։ Որ նա թքած ունի մեր խորհուրդների վրա։ Անում է այն, ինչ ուզում է։ Այդպես չի։ Հա, այդպես է։ Բայց ես ինչ անեմ, հա։ Ձեռքերս ծալեմ նստեմ, նա իմ տեսնեմ ոնց է կյանքը կործանում։ Լավ։ Անթարամ ջան, հանգստացի։ Ավելի լավ է դու մենակ գնաս Արբիին ստում, իսկ ես շտաբից շուտ կգամ այնտեղ։ Լավ։ Լավ։ Դե ես գնացի։ Շտապ։ Սպանեց իրա շտաբով։ Ես ինչ համով կոֆե է ավելի կնիկս։ Արա փայլակ ջան, կնիկս դե ինչ կապ ունի։ Հետո ինքը տանը չի։ Այդ կոֆեն էլ դու դրեցիր, չէ՞ ախպերս։ Հա, բայց բավականը զառել ես կոֆեն։ Փայլակ ջան, այսօր տրամադրությունը ինչ որ բարձր է, այդ ինչի՞ց է, հա։ Հա, այսօր տրամադրությունը շատ բարձր է։ Վերջապես այդ ճապալից ազատվեցինք։ Պատկերացրու ավտո, այնքան երջանիկ եմ։ Սկի ամուսնությանս առաջի գիշերը այդքան երջանիկ չեմ եղել, ինչքան որ հիմա։ Արա մեր շենքի հոգեբույժ Լեոնիդ Մադաթովիչի ասած, «Էս ինչ տարօրինակ համեմատություններ ես անում, այ փայլակ»։ Տո ճապալի հերն էլ այնձած, ճապալն ում շումն է, այսքան իրանից ենք խոսում։ Դու ավելի լավ է իմ առաջարկի մասին մտածի։ Ինչքան կլիենտ բերես, 10%-ը քունն է։ Ասեմ, որ կլիենտին ճարել եմ ու առաջին զակազն էլ կարաս ընդունես։ Փայլակ, ու այդ կլիենտը քեզ համար շատ հարազատ մարդ է։ Ինչ, այդ որ բարեկամս է մերը, որ այդ կեղտոտները այդ ուրախ լուրը առաջին ինչ չեն հայտնել։ Արա քերի տայելով այդ տղա։ Ավտո, բայց դու ինչ կատականելու տրամադրություն ունես այստեղ բաժալին տնաշեն։ Չէ, փայլակ ջան, ասեմ, որ կատակ չեմ անում։ Մեր քերին բանտում երկար չի ձգի։ Հենց իմացան, որ գործտվող է, տեղում հարցերը կլուծեն։ Ուրատես բախտ մեզ է։ Հա, բայց որ ասենք մեռավ, փայլակ։ Բայց թաղման ծաղս բան, ով է քաշողը, հա։ Ով պետք է քաշի։ Իրա սիրելի Եգյանը դու։ Փայլակ ջան, մեր շենքի հավաքարար Վարդանուշ Ծիայի ասած, դու շատ սխալվում ես։ Ճիշտ է, քերիս ինձ շատ է սիրել, բայց այդ սերը երբեք փոխադարձ չի եղել։ Դաժե ասեմ ավելին,
դու գախնի ավելի շատ ես սիրել իմ քերուն։ Բա որպես հեր էլի։ Դու ես իմ հորը չեմ սիրել, ճապալնում շուննա որ ես իրան սիրեմ, հա։ Դե, եթե քերուն նվիրված սիրո պոեզիայի ցերեգույթ ավարտվել է, ես ձեզ ասելու բան ունեմ, այս զաբասպագրիշկեք։ Ուզում ես մի քիչ շաքարավազ ավելացնեմ, հմ? Լիդ, հեր ես առավոտվանից տենց ինձ նայում, հա? Ճիշտ կարծես պարտկատերս լինես։ Իսկ ինչպես նայեմ քեզ։ Դավաճա։ Քեզ ինչ է լավ։ Ինձ չէ, բայց քեզ կպատահի։ Եթե ամեն ինչ ինքնական չխոստովանես։ Մամ ջան, դեռ թեյի չխմած արդեն մնաց կոկորտելիս։ Նորմալ ասա մենք էլ հասկանանք ինչ ա եղել։ Մոտ էլ զարմանում եք ինչի ձեզ չեմ հասկանում։ Իսկ դու հեռախոսիցդ բացի ուրիշ բան հասկանում ես։ Միացոս բանացեք։ Դու կարող ես մարդավարի բաբա բացատրել, ես հասկանամ ինչա պատահին, հմ? Հա, ես հասկացա։ Մամ, կարող է իմացել ես, որ երեխեն պապայից չի, դրա համար է սենց կատաղել։ Այ խելար, որ պապան իմանար երեխեն իրանից չի, ինքը կջղայնանար, ոչ թե մաման։ Ապրես ջիգար դուտեմ, ապրես Սարգիս։ Բայց Ասլան ոչ փեբան չեմ հասկանում։ Ոչինչ։ Մամ, դե շուտ ասա, հերիք հա ձգեց, ես էլ թեմա եմ անգալի ստատուս գրելու համար։ Ասեմ երեխեք ջան։ Ձեր հայրը սիրուհի ունի։ Մաման ասում է, որ պապան սիրուհի ունի։ Ինչ? Պապ։ Այդ լուրջ ես խոսում։ Այսքան լուրջ ես դեռ երբեք չեմ եղել։ Քեր ջան, բայց ոնց եղավ, որ սենց եղավ։ Մենք էլ գիտենք դու գնացել ես Ռոզին այն բանից անես։ Ռոզին այն բանից արդեն արվծվել է ու բարձր մագարտակով։ Իա։ Բա որ արվծվել է, ինչի՞ ես դու հիմա տանը։ Դու պիտի քաղմասում ելնեիր, չէ՞։ Դե հիմա դուք արդեն մտածեք, թե ես ինչի քաղմասում չեմ, այս տուկաչներ։ Յախ, ինչ զզվելի մարդ ես ճապալ։ Մենք էլ քելեխիտ խաշլամի ախորժակ էինք պահել։ Առը քեզ քելեխի խաշլամա։ Կարաս աղանես նոր ուտես։ Քոյնա դու 100 տարի ապրելու եմ։ Տո լավ է, մերեն ձկնոս Ռուդիկի ասած առուն թրի նոր ասա հոպ։ Լավ ասիր ավտո, մալադեց, շշեցիր, Դե լավ, ես ուրախ նոտայի վրա էլ, ես ուզում ձեզ լքեմ իմ հարազատներ ջան, որովհետև ձեզնից ավելի շատ կարևոր գործեր ունեմ դրսում։ Չուչու։ Պաշոլ, մենք կուրսի ենք, որ դու մեր դեմ գործ ես տվել փայլակ։ Բահ, դու էլ նորություն ասեցիր, ես պտի տայի, բու պտի տար։ Բայց ես ինչ ասել ասիր արա։ Չջագի, այս քո սերվիսը թե հումորի սրա։ Բարև աղբեր ջան։ Ուղղակի վշտից հիստերիկ ծիծաղա բռնել մեզ։ Արի գնանք, հարգելի սքավոր քաղաքացի, արի գնանք։ Արի հոգուր գուրբան, արի։ Մի կյանքենք մենք ապրում, թողնում ու հեռանում, տարարարամ, տինարամ։ Լիրիտ, ես ուզում եմ ասել, բաբա, որ ես հակառակ եմ քո ամեն մի ասածին, բաբա։ Սենցի չի լինի։ Քնում վելում ես ինչ-որ բաներ ես հորինում, բաբա։ Տեսեք թե ոնց է արդարանում։ Անմեղ մարդը երբեք չի արդարանա։ Բաբա, ոնց ասեմ, որ միտքս հասկանաս, հա, ոնց։ Հələ մի րոպե էլի, պապ։ Մամ ասում կարող է ինքո նյութերից ես կարդացել։ Ասա իմանանք էլի։ Ոչ Սարգիս ջան, այս անգամ ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Մամ ջան, իսկ կարող է այդ սիրուհու անունը ասես, երեխեքը հետաքրքրվում են էլի։ Սիրուհու անունը ցավոք չգիտեմ։
բայց հույս ունեմ, որ ձեր հայրը այնքան ազնիվ կգտնվի, որ ինքնակամ ամեն ինչ կխոստովանի։ Բաբա, այս արդեն անտանելի մի վիճակ է։ Էլի ես քեզ հեր պիտի դավաճանեմ, հմ։ Կարող է հիասթափվել ես ինձանից։ Ես ինչ իմանամ։ Պապ, հələ լսի էլի։ Սիրուհու տանունը ասա, Facebook-ով գտնեմ, լինքը դրեմ իմ մոտ երեխեքը նայեն, հա։ Այ բաբա, երեխեքին գրի, որ քո պապեն պաշտոնական ասում է, որ ինքը Սիրուի չունի։ Իսկ մամեն պաշտոնապես հայտարարում է, որ ունի։ Եվ ես այդ Սիրուհուն տեսել եմ իմ երազում։ Երազում։ Պարզա։ մամա, սաղ ինձրիկը փչացրեցիր, ես էլ մտածում եմ լուրջ ա։ Իմ երազները միշտ էլ լուրջ են։ Չեք մոռացել, չէ՞։ Բա եթե լուրջ են, հեր քո տեսած երազը մի լիվը չկատարվեց, հա։ Ասում էր տղամարդը։ Հա, կա տենց բան։ Դու փրփուրներից մի կախվի Նարբեջան։ Եթե իմ երազը ճիշտ դուրս եկավ, ես քեզ պարանից կկախեմ։ Աստված ջան, փրկի։ Քեզ հիմա ոչ ոք չի կարող փրկել Նարբեջան։ Ես քեզ մինչև երեկո ժամանակ եմ տալիս։ Կամ գալիս ես, ինքնակամ խոստովանում ես, որ Սիրուհի ունես, կամ ես քեզնից բաժանվում եմ։ Իսկ եթե բաբա Սիրուի չունեմ, ոնց խոստովանեմ, հմ։ Մի բան կանես, դու հնարամիտ մարդ ես։ Դուրս ա գալիս առանց Սիրուի, ես տարբերակ չունեմ, հմ։ Այո։ Նա։ Դիլխոր է սերերում ոնց որ ախպեր ջան, հոբանման չի եղել։ Արա ճապար, որ բան եղած չլինի, այս մարդը ստե ինչ գործ ունի։ Ախպեր ջան, դու սրան ուշադրություն մի դարձրու։ Սա մեր Սկո սերվիզի հումորիստ է։ Նորմալ է, մի նեղվեք։ Մի խոսքով զոքանչ սա։ Այ քո տունը չի ամարտ։ Զոքաչը մերելը փոխանակ ուրախանաս, անեցոս դարդոտ է տնաշեն։ Զոքաչն է մերել։ Այն այդ ծանոթանը։ Նես դեմ կես ընդունել մենք ասինք տա դա մերել բանը։ Ախ, թողեք խոսքս վերջացնեմ։ Այնի որ մեռածել էր։ Համի տղերքով ռեստորանում նստած նշում էինք։ Հետո դուք չգիտեք դա ինչ օծ է։ 40 տարի կյանքս կերել է։ Ես գիտեի պարան անմահը։ Էնել բախտս բերեց երեք վատացավ տարան հիվանդանոց։ Բժիշկները հույս չեն տալիս։ Մի ներվի ախպերս։ Աստված մեծ է։ Մի հատ դուր կբացի պարավին կտանի իր մոտ։ Հույսս էդ է։ Այդ առիթով առաջարկում եմ օգտվես մեր VIP ծառայությունից։ Ճիշտ է, մի քիչ թանկ է, բայց փրկվելու ձև չկա։ Այդ ո՞րն է։ Այսինքն մենք մեր ուժերով կարանք իր մահը կազմակերպենք հենց հիվանդանոցում։ Չէ, ախպեր չեմ ուզում խղճիս մեխվեկ ալեմ։ Բժիշկներն ասին մեկան մեռնելու է։ Ուղղակի ուզում եմ որ շատ վատ թաղում կազմակերպեք։ Հա, պաստորեն էժանի վրա բան ես ուզում, հա։ Ու ցանկալի է։ Չէ, ախպեր ջան, սխալ ասիով ես եկել։ Մեր մոտ էժան բան չկա։ Սա 5 աստղանի Սկո սերվիզ է։ Բա, Փողը պրոբլեմ չի։ Մենակ թե շատ վատ թողարկավորություն լինի։ Էդ ուրիշ բան ախպեր ջան։ Դե որ տենց ամի նստի ես քեզ ծանոթացնեմ մեր Սկո ծառայությունների հետ։ հա, Նստի ախպեր ջան։ նստի ախպեր, նստի։ Նստի ախպեր ջան։ Հոп, կանիկ չի, եսի կանիկ ու կեսա, հոմատ ասում ու աբուրատ կործրու, բարնի խալու վրա սրան։ Եղավի ջան, պայմանավորվան։ Հալա սրան նայ, հալա։ Ինչը, Փոշեկուլին ու Լիլիային նայեմ, թե Փոշեկուլին ու Արբինին։ Կոնկրետում նայեմ Բիգ Մամուլ։ Բաբա սրան նայ, բա։ Նայ, մաքրություն անում, կայցի ավելախկում, բա։ Հոքիտ մաքրի, հոքիտ չէ որ խալի, ғուրրուսա։ Ինչ ես անում։ Կարելի է իմանալ ինչի վրա եք տենց ծծաղում։ Բաբա մակայցի ավելը հանգացրել եմ, ես հլակայցի ավել խապուլ։ Բիգ Մամ։ Հենց կհավը տեսար մա։ Բիգ Մամ, ինքը Փոշեկուլի ձայնը վիբրացիայի վրա է դրել։ Դրա համար չի լսում մեր խեղճ Լիլիչկան։ Մի հատ քեզ արագ վիբրացիայի վրա դիր ու ձայնդ կտրի։ Վաու։ Բարբի ջան։ Լսի։ Հետս տենց չխոսաս այ միս փարակյար։
թե չէ Snapchat-ով հետդ նենց սելֆի կանեմ, որ այս քաղաքի լավագույն մանտաժնիկն էլ չի կարողանա այդ դեմքդ դզի։ Այ կնիկ, բա դու չես ամաչում ես երեխեքին կրվածնում ես, հա։ Արբուշը սերս, ես սուս կմնամ նրա համար, որ չեմ ուզում քեզ մոտ ձայնս բարձրացնեմ։ Ես կնիկա ձևանում, բա, աղջի, դու որ բարձրաս էդ կայցի ավելի ձողի վրա պարես է, բեկա, ասլեմ բայն դուշ չի գա, ուզում է արբի աչկե մտնի, փչացած։ Այ կնիկ, հերս Լիլիային ասում փչացած, ինքը լրիվ սարքին է, ու մաքրություն անում, մե հատ գնա սենյակները տես ինչ մաքրություն արե, պասպաղում է, փայլփլում է։ Բա, դե որ տենց հա, ես էլ լավ մաքուր պրոֆեսիոնալ սելֆիներ եմ կարողանում անեմ։ Այ քեզ բան։ Հա, բաբամ, հեսի սելֆի դարա, չէ թե տնային տնտեսում, բա։ Արբիս իր սեփական խելքն ունի, ու ինքը ավելի լավ գիտի, թե ինչ կին է իրան պետք։ Նենց որ դուք շանսեր չունեք։ Արի, հələ քեզ շատ ասելու բար ունեմ, Ախ, Big Mom, թե մեզ ջորթեցի, գոնե ձողը ջորթի, ախ ես աչմակ սելֆիներով։ Օրինակ աղբեր ջան, կարանք կատաֆալկի մեջ բուֆերներով ռոք երաժշտություն դնենք, որ հանգուցյալի հանգիստը խաթարենք։ Վատ չէ հետո։ Կարանք ասենք թե այն պսակի լենդերի վրա գրենք այստեղ կարող է լինել ձեր գովազդը։ Էդ էլ է դզում, էդ էլ եմ ուզում։ Կարանք հանգուցյալի նկարը ադնակլասնիկի լոգոյով տպենք։ Ջան եմ ասել, էդ էլ եմ ուզում։ Կարանք այն մեր մուֆտը ջենգերներին կանչենք, որ քելեխին գան, կեսից սկսեն երգել, բարել, ուրախանալ բան։ Մենակ կռի բան չսարքեն էլի։ Չեմ ուզում, որ այդ ազիզորը հարամ լինի։ Դոջի արխային Աղբեր ջան։ Դրանք իրանց ստամոքսի համար քֆուրի տագել կմտնեն։ Որ ասում եք պրոբլեմ չկա։ Կարանք վերջում ես սև սալյուտ խփենք։ Ճիշտ է, մի քիչ թանկ կնստի, բայց դե քու նման տղու համար պրոբլեմ չի այդ կարծում եմ։ Եվ ինչ արժեն ձեր այդ հաճույքները։ Դե ոնց ասեմ, աղբեր ջան, քու համար մի $10,000, հա։ Աղբեր որ ծաղկաձորում չեք թաղելու։ Էս ի՞նչ թե վերեք կրակում։ Նոր ասում ես փողը պրոբլեմ չի։ Հիմա լացում ես, հա։ Ավելի լավ է դու այդ թաղմանը չգաս։ Թե չէ այնտեղ էլ կսկսես լացել աղբեր, ու այդ մեր սաղ կազմակերպած այդ ջուրը կգցես։ Ճիշտ ասում աղբեր։ Բա համ ուզում ես զոկանջի թաղումից հաճույք ստանաս, համ չես ուզում երկու կապեք ծախսես։ Լավ տղեկ ջան։ Թողեք մի օր մտածեմ կասեմ։ Հա, գնա մտածի աղբեր ջան։ Գնա մտածի աղբեր ջան, արխային գնա մտածի։ Ես կարողա քննությունը չսովորած եկել եմ ստանամ, դու էլ ինչ չես նշանակում, Տիկին Ռոզա։ Զիտան իմ կինն է ու երբ ուզեմ կարող եմ տանել մեր տուն։ Հետարքի տղա ես դիպան։ Այ տղա, դու կարող ես Զիտային հորդ տնից էիր բերել, որ երբ ուզենաս, ոնց ուզենաս, ուր ուզենաս տանես, հա։ Ավտո, դու ձնդ կտրի, եսի քո թեման չի։ Լսի, այդ ծեծված գրդոն չի։ Իմ աղջիկը թեկուզ 4-րդ անգամ էր, որ ամուսնանում է, պետք է հարսանիկով, շախով, շուխով ամուսնանա, հասկացար։ Մամա կլինի ես որոշեմ, թե ոնց ամուսնանամ, սա իմ կյանքն է, ու ես եմ որոշում ոնց ապրեմ, լավ։ Մեր զավանցի կճուճիկի ասած, ես աղջիկը սա խառնել է իրար։ Զիտա ջան, մեր այդ մի բան գիտի, որ ասում է, լսի էլի, իա։ Ավտո, դու արդեն իմ ներվերի վրա ազդում ես։ Տեղից էլ վրետ մուր ունեմ, արի ընդհանրապես ձեն մի անի։ Յա, արդեն դեմքդ կամաց ցույց ես տալիս, հա։ Ես քեզ զգուշացնում եմ, եթե ավտանդիլի բեխերից մի մաս պակասի, դու էլի զարի չնեղենաս։ Յա, լուրջ։ Լսի, մամա, եթե լիպոյի ունքից մի մաս պակասի, քո ժիրայրը կյանքով մեկ պատասխան կտա, եղավ։ Այ աղջի, ժիրայրն ինչ կապ ունի այստեղ։ Ես քեզ ասում եմ, չէ, որ աղջիկդ սա խառնել է իրար, գերհոգնածությունից է, բարիկ ջան։ Զիտա ջան, դու արի գնա մի 10 օր քնի, միգուցե ուժերդ վերականգնի էլի։ Այն կապն ունի, մամա, որ ես քեզ ասում եմ ժիրայրի հետ մի ամուսնացի, դու ինչ չես լսում, ու անում ես տենց, ոնց դու ես ուզում, ու դեռ ուզում ես ես քո ասածով անեմ, հա։ Էս ինչ հետաքրքիր հանրահաշիվ ա, մամ, կասես իմանամ ես ոնց ասենց։ Մամատիրան լրիվ դրել է Պուտինի տեղը։ Մեր մի ոտնանի Վարդանչիկի ասած, դու Պուտինին ճանաչում ես, որտեղ խոսում ես, հա։ Ավտո, դե ձենդ կտրի էլի, վայ։ Վերջացրեք այս հիմար խոսակցությունները։ Իմ ասածն ասած է, եւ Բեկման ենթակա չի։
իմ աղջիկը, այս տնից միայն ճոխ հարսանիքով է դուրս գալու։ Հասկացաք։ Кариночка, это ты? Да, мам ջան, это я ինչ իմացար։ Ну, ինձ թվում է, որ այս յոգայի շնորհիվ ինձ մոտ երրորդ աչքն է բացվել։ Լուրջ ես ասում։ Да нет, наивная моя։ Ուղղակի աչքի պոչով նկատեցի, թե ինչպես ներս մտար։ Հումորս դուրդ եկավ։ Մամ ջան, հումորդ դուրս եկավ, բայց ինձ ուրիշ բան դուր չի գալիս։ Ինձ դուր չի գալիս, որ դու նորից խառնում ես Արբիքերի անձնական կյանքին։ Ինձ դա դուր չի գալիս, հասկանում։ Ես ինչ թազատոն եմ։ Իսկ ինչ էիր ուզում, մամ ջան։ Մամ ջան, դու գոնե հասկանում ես, որ ես այդ տանը հարս եմ ու քո ամեն մի արարքը ի վրա է անդրադառնում։ Դու դա հասկանում ես։ Դու իմ մասին մտածում ես вообще, մամա։ Ну да, մուսի-պուսի, ուղղակի ես ուրիշ ելք չունեի։ Ոնց թե չունես ուրիշ ելք։ Այսինքն, եթե ես չօգնեմ Արբիքերին, ապա նա ետ կուզի խանութի համար տված պարտքով գումարը։ Մամ, ես չեմ կարծում, որ Արբիքերին հիմա այդ գումարը ետ ա ուզելու։ Ուղղակի դու ինտրիգաների մեծ սիրահար ես, մեծ։ Ой, стоп, ну да, правильно, это лька. Մամ ջան, դե եթե էտել կա, ուրեմն գոնե հիմա այդ դիժ մի կողմ ու զբաղվի քո թորնիկով, դու գոնե գիտես ինչեր ա կատարվում։ Քո թորը, մամ ջան, սիրահարվել այդ չեղած ավտամդերի աղջկան չէին ու պատրաստվա գնալ չուկոտկա։ Ստոպ, ես նրա գլխին սև չուկոտկա կսարքեմ, ես այդ ինտերնետ, Facebook-ը քանդեմ, քոքը հանդ կանեմ, ես նրան զգուշացրել եմ, որ զբաղվի միայն իտալացի և վրանսացի աղջիկներով։ Ջան, ինչ իտալացի, ինչ ֆրանսիացի, դու հասկանում ես, որ այս ամեն ինչը լուրջ ա, այս ամեն ինչին ես ուզում եմ, որ դու լուրջ վերաբերվես, ես մենակ եմ, հասկանում ես, մենակ։ Լուրջ կվերաբերվեմ։ Вот текрест, կվերաբերվեմ։ Մամա, գիտես ինչ, առաջ ես քո կողմից էի, բայց հիմա հասկանում եմ, որ այս հարսանիքի պահով դու ուղղակի պրինցիպի ես ընկել, այդքան բան։ Ախր այ Զիտա ջան, ախր այ Բալիկ ջան, ինչ ես այդքան վրազում։ Մի քիչ էլ համբերի էլի մի քանի տարի։ Չես այդ միասին ձեր բռնած կգնան Գարսևանեստուն որպես հարս։ Հա, լավ չասեցի, հա, Քերակին ջան։ Ոչ, հիմա խորհուրդներ տվեցիր, ապուշի մեկը։ Այդ իմ հիմար խորհուրդների հեռատեսությունը վաղը դուք կհասկանաք։ Հա դե բա ոնց, մենք այդ չուկոտկյան հեռատեսությունը չունենք, ավթո։ Դա պարզից էլ պարզ երևում է, Զիտա ջան, բայց իմ առաջարկը մնում է ուժի մեջ։ Որ առաջարկը, ավթո, որ զորով ուզում ես չէիդ սերոպիկ այդ պսակես։ Ոչ թե զորով, այլ իրավիճակի թելադրանքով, հարգելի Լիպարիտ Գարսևանովիչ։ Ձեզ ինչ կա, տղուտ երեք, ոչ մի բանի մասին չեք էլ մտածում, իսկ ես իմ աղջկա հեղինակության մասին եմ մտածում։ Սիբիրյան ցրտերում չեմ պահեբեցացրել, որ բերեմ ձեզ տամ, դուք են ինչ ուզեք անեք, չի լինի։ Չեն ու սերոփիկը պիտի ամուսանան ու վերջ, շո, իո։ Հա, հեսա, հավը երազում կորեկ է տեսնում։ Զիտարի գնանք խոհանուց ես մի հատ սուրճ գերեն, եթե չես ձենի մեջ գլուխս պայթում ա։ Գնացինք։ Բայց ես Լիպոն խելացի տղա երևում, հենց դոր հասկացա, Քերակին ջան։ Բայց այդ ինչից հասկացար ավտանդի։ Ռոժան, հենց դոր մեր են մարալիքցի սնխչի Բորյայի խոսքերից մեջ վերում արեց էլի, որ ասեց հավը երազում, կորեկ ա տեսնում։